հորձանուտով, այդ ամրիչ մեքենայով ես անցել եմ ու դեռ անցնում եմ։ Տարիներ առաջ ինձ համար որևէ նորություն իր խոսույթի եւ վարվելակերպի մեջ չկա, հետեւաբար լրիվ տեղավորվում է, եթե դա տրամաբանություն է, իր գործելաոճի տրամաբանության մեջ։ Իրավական բեսպրեդել, ընտրովի արդարադատություն, հրահանգներով քրեական գործերի հարուցում, մարդկանց նկատմամբ քրեական, քաղաքական բռնաճնշումներ, ես այդ կոնտեքստում եմ այս ամեն ինչը տեսնում։ Հետեւաբար դա լրիվ ռուսերեն ասած, это в порядке вещей։ Եթե կալանավորվեք, անձամբ դուք, պարոն Ասլանյան, դուք հայտնվել եք այս իշխանության թիրախում, որն է լինելու անձամբ ձեր քայլը, որպես որոշման դեմ անհամաձայնություն։ Ես ցանկացած ապօրինության, որը իրականացվում է իրավական այս սահմանազանցության ոլորտում, ինձ համար դա պայքար է, առավել ևս եթե այն վերաբերվում է նաև իմ համերկրացուն, լոռեցուն, որը նաև բարերար է, որը նաև հայկականության մեջ որոշակի ինքնություն կրող անձնավորություն է։ Ես կոնկրետ քայլերի ինչ-որ հերթականություն չունեմ մշակած, ամեն դեպքում պիտի ամեն ինչ անել, որպեսզի այդ մեր երկրում տիրող այդ մթնոլորտը, որ ցանկացած անձի նկատմամբ կարելի է ժամերի ընթացքում որոշում կայացնել կամ թեկուզ ամիսների ընթացքում որոշում կայացնել եւ այդ որոշումը կամայական, կապրիզ սկզբունքներով իրականացնել, կարծում եմ դրա դեմ պայքարը աննահանջ պիտի լինի։ Ասում եմ, հենց քաղաքական մեծ գործընթաց։ Ես չեմ կարող այս պահին կանխագուշակել, որովհետև այդ գործընթացները գեներացնելու համար նաև ոչ միայն մեկ անձի բռնաճնշումն է պետք, այլ նաև ընդհանուր կոնտեքստում մեծ կոնսոլիդացիա։ Նիկոլ Փաշինյան ասում է, ՀԵՑ-ը ազգայնացնելու գործընթաց է սկսել պետությունը, իշխանությունը, եւ այդ է պատճառը, որ Սամվել Կարապետյանը, այսպես ասած, ակտիվացել է։ Ինչ կարծիք ունեք, հնարավոր է, որ այս տարբերակով նրան կալանավորելով ՀԵՑ-ը վերցնեն գործարարի ձեռքից։ Ինձ հիշեցնում է դա խորհրդային վաղ ժամանակաշրջանի մեթոդները, այդ ազգայնացումները, նեոբոլշևիզմը է հիշեցնում, բայց ՀԵՑ-ը շատ սպეციფიկ եւ ազգային անվտանգության տեսակետից շատ ուրույն կառույց է, այնտեղ կառավարման, այնտեղ մասնագետների, այնտեղ նաև ֆինանսների կառավարման մեծ ռիսկ կա, ես չգիտեմ իրենք ինչ հաշվարկով են ազգայնացնում կամ երբ որ ազգայնացնում են հետագա ճակատագիրը այդ ՀԵՑ-ի ինչ է լինում, իրենք են կառավարելու, նենց են անելու հովարային անջատումներ, ինչպես իրենք են ասում, մտել եմ, լույսերը անջատվել են, որ գյուղ գնացել եմ, լույսերը անջատել են, եւ սա պատկերացնում է իրենք կարծում եմ կառավարությունը իր հարակից տեսչություններով, կոմիտեներով ունի այդ գործընթացների վրա ազդելու ավելի գործուն միջոցներ, քան ազգայնացնել։ Քաղաքացու լվացքի մեքենան փչացել է եւ դրա մեջ ասում է մեղավոր է Սամվել Կարապետյանը։ Դե հիմա ես Այս փոխհատուցում է։ Պարոն Ասլանյան, եկեղեցու դեմ արշավը, որը Փաշինյանը ձեռնարկել է, ըստ ձեզ ինչու՞։ Ընդհանուր գիծ է, միայն եկեղեցու դեմ չի, ընդհանրապես ցանկացած այն կառույցի, անձանց, խմբերի դեմ է այս պայքարը շարունակ 7-8 տարիներ, որոնք իր համար, իր մտածելով ներկայացնում են որոշակի վտանգ, դա կլինի ազգային կառույց, դա կլինի մեր պետականությանը երկար դարեր փոխարինած կառույց, թե կլինեն ուղղակի անձինք, այդ մարդու համար պայքարի մեջ խտրություն, խտրականություն չկա, եւ այդ ընթացքում նաև մենք տեսնում ենք, որ քայլ առ քայլ նաև մենք մոտենում ենք հենց այդ վերջնագծին, որ մեր ինքնությունը, մեր հայկականությունը ամեն էտապում մենք կորցնելով գնում ենք։ Այս ամսվա վերջ դատարանը որոշում կկայացնի Վանաձորի ավագանու գործունեության հետ կապված։ Դուք ինչ եք ոնց եք պատկերացնում, հետագա գործունեությունը շարունակելու եք պայքարել համայնքապետի համար։ Ես որևէ անգամ որևէ պաշտոնի համար ինքնանպատակ չեմ պայքարել, որևէ պաշտոնի համար պայքար մղելու իմ մեջ այդ անհատական ձգտումները չկան, դա իրադրային որոշումներ կլինի, ըստ իրադրությանը համապատասխանող։ Ես հակված չեմ մտնելու իշխանությունների գծած որևէ օրակարգի մեջ, այսինքն եթե նախորդ 4 տարիների, 3.5 տարիների ընթացքում Վանաձորի ավագանու նիստերը ապօրինաբար չեն կայացել ու այսօր միանգամից որոշվում է, թե ավագանու նիստ պիտի լինի, դա իշխանությունների գծած օրակարգն է, ես այդ օրակարգի մեջ առայժմ չեմ տեղավորվում։ Ես չեմ կարող այս պահին ասել նոր ընտրություններ կլինեն, չեն լինի, ես ամեն դեպքում իմ պայքարը չեմ դադարեցնելու, ես արդարության եւ վանաձորցու քվեի համար միշտ պայքարել եմ ու դա երբեք չի սահմանափակվելու որևէ պաշտոնի նկատմամբ որևէ մեկի ձգտումով կամ իմ չձգտելով։ Այդ պայքարի մեջ մտնում է նաև ընտրություններին մասնակցել և հաղթելը։ Բնականաբար, այդ պայքարի մեջ ամեն գործիքակազմը շատ հնարավոր է, գիտեք ինչ կա, այսօր մարդը առավոտը նստած է, երեկոյան չգիտի իր հետ ինչ կարող լինի, կարող է կալանավորեն, կարող է չկալանավորեն, ցանկացած այստեղ ու հանրապետությունում գտնվող որևէ մարդ իրավական այս կամայականությունների կոնտեքստում իրեն ապահովագրված չպիտի զգա առհավատչյան այսօրվա մեր Բայց հիմա շատ ճնշումներ, ինչպես մենք ինչ կարողանում ենք, այն անում ենք, մենք պայքարում ենք այնքան, ինչքան որ կարողանում ենք, և դիմադրությունը դա հենց անհամաձայնություն հայտնելու միջոցով է, դիմադրությունը չհամաձայնվելու և չհամագործակցելու միջոցով է, չհամաձայնությունն ու պայքարը նաև այն մեխանիզմների միջոցով է, որոնք առաջարկվել և մերժվել են, որովհետև դրանք չեն համապատասխանել որևէ քաղաքական և ընդհանուր տրամաբանական կոնտեքստին։ Պարոն Ասլանյան, դուք ասում եք, չգիտես, այսօր զարթնես գլխիդ ինչ կգա, որտեղ կհայտնվես, բայց ի պատիվ երևի ճակատավոր այս իշխանությունների, իրենք շատ կանխատեսելի են դարձել։ Գիտես ինչ կգա գլխիդ։ Եթե խոսում ես իրենց դեմ, հաջորդ օրը կալանավորում են։ Մասնակցում ես ընտրությունների, կալանավորում են։ Քանի դեռ իր տան դռան առաջ այդ ուղտը չի ծնկել կամ չոքել, մտածում են, որ իրենք ապահովագրված են։ Հիմա եթե խոսում ես, Ձեր կարծիքով Սամվել Կարապետյանը ինչ նկատի ուներ, երբ ասում էր մենք մեր ձևով կմիջամտենք։ Հաստատ այն ինչը որ այսօր ուզում են վերագրել որպես մեղադրանք, դա նկատի չուներ ու դա երբևէ մեղադրանքի, ես չեմ կարող, ամեն անձ անհատապես ինքն է որոշում իր անելիքները։ Նախկինում իշխանափոխության համար կազմակերպված բողոքի ակցիաների, հանրահավաքների և այլն, ինքը իր դեմքով երբեք մասնակցություն չի ունեցել, հայտարարություններ չի տարածել և ընդդիմադիրների կողքին չի եղել։ Այս դեպքում ինչ նկատի ունեն։ Ես ճիշտ ասած չեմ կարող ասել։